Ջոր ջան, ես ոչ կուզեմ խոսամ նաև ինչպես սպիտակեցնել ադամները։ Մի քան օր իմ ադամներս պիտի ես լվացնեի, սպիտակեցնեի ու նաև ազատվինք բերանի տհաճ հոդից, որ նոր ես արդեն այս տեսանյունից առաջ ներկայացրի, որ բերանից հոդ գալու պատճառը նաև այնն է, որ օրգանիզմը թունավոր նյութ է կառաջացնել ջրի պակասի պատճառով, որը կդրսևորվի նաև բերանից տհաճ հոդ բերելուն։ Այսինքն, որբիսի մենք ազատվինք բերանի տհաճ հոդից, ես մեկ տարբերակում կուզեմ ասեմ, որ նոր կպատրաստվի մենելու։ Ես այս մասին ներկայացրել եմ ակտիվացված ածուխի, որ ընդամենը 60 դրամ է, շատ էժան տարբերակ է։ Կվերցնենք մի ատոմ ակտիվացված ածուխ, այնպես կոֆեի ափսեի մեջ կտնեք, այնպես։ Մեն այս եմ, այնպես փոքր գդալով, այնպես։ Պայմանը դուք բոլորը տեսնիք, ջուր կլցնենք վրեն, որ ինքը բացվի ջրի մեջ։ Ու այսպես նայեք, ինքը արդեն ջրի մեջ շատ արագ կբացվի, որ կլցնես ինքը, ահա, տեսեք, շատ քիչ, այնքան որ ինքը բացվի։ Այսպես պայմ, տեսեք Ժորժը։ Ու կլվացնենք։ Ահա։ Ես սկսեմ նա Ժորժ ջան։ Մենք ամ բերանս ցայեմ կամ հա ողող եմ։ Ու հետո կողող ենք, լավ։ Ահա Ժորժ ջան, նայեք, ադամնես լվացրի ինքը կուտա սիրուն փայլ։ Ու նաև կազատե բերանի տհաճ հոդից։ Ու էլի դրական նշանակություն ունի, որբիսի մեգնությունների հետ կաված շատ հարցեր չկրեք, նախ ցեզիս եմ ակտիվացված ածուխը բոլորդ ուսումնասիրեք, Google-ով poisk տվեք, ինքը չափազանց շատ օգտակար հատկություններ ունի, հագացումներ եւս ունի, այդ մասին է դուք poisk տվեք, գտեք, նայեք, իմացեք։ Ահա, ու շապատական մեկ անգամ եք, հայսած չսարքեք օր, էժան է ամեն օր ակտիվացված ածուխով լվացնեք։ Բերանի տհաճ հոդը նաեւ կարելի անցկացնել սոդայով ողողումներով։ Էլի սոդայով է պետք չէ ամեն անգամ ողողել, երբ որ կսկաք տհաճ հոտ կուկա, հատկապես լեզուն է մաքրեք ու շատ հետևեք ձեր հիգենային, Ժորժ ջան, չափազանց շատ, հատկապես ամուսնացածների, դպրոց կեշտակ եւ այլն, չի մարդիկ վադնան մեր բերանի տհաճ հոդից։ Ու երբ որ ցեզ եքսեմ բերանցդ հոտ կուկա, ուրախացեք, ինձ օրինակ ասեմ, ես ուրախանամ։ Բոլորիս բերանից կրնա տհաճ հոտ կա, որովհետև կերագրի մնացորդներ կմնա, ներքին հիվանդություններ կա, այս տեսանյութից առաջվա տեսանյութի մեջ ներկայացրել եմ պատճառը, յուրահատուկ տեսանյութ է, ինչ խմել դատարկ ստամոքսին կրնակ, նայեք այս տեսանյութի հետևը կտեղադրեմ եւ այլն։ Ժորժ ջան, սկանը նաեւ ադամները լվացնելու հետ կապված, բերանից տհաճ հոդից ազատվելու հետ կապված։ Բոլորիդ շատ կսիրեմ, ամեն օր ցերս օրը սկսեք աստուն փառաբանելով, աստուն շնորհակալություն հայտնելով բոլոր օգտակար խորհուրդների համար, որ Տերս իմ միջոցովս կաշխատի օգտակար եղնի բոլորին, ինչպես նաև մասնակցեք ակտիվ մեկնություններ գրելուն, ինչպես նաև օգնելուն կարիքավոր ընտանիքներին։ Սկանե Ժորժ ջան, շատ շնորհակալ եմ նաև բոլորիդ գրած մեկնությունների համար, շատ շնորհակալ եմ նաև բոլորիդ աջակցության համար, շնորհակալ եմ բոլոր բարերարների համար, ովքեր կանգնած են իմ կողքի, որ այցելենք շատ ընտանիքների։ Լավ մնացեք բոլորը, սիրելիներ։